Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Ուզում եմ այս քանի օրս շատ քննարկման թեմա դարձած մի երկու հարցի անդրադառնամ, երկու բառով էլ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի ուղիղ եթերում հարցերը պատասխանելուն։ Ուզում եմ մեր հոգին մաքրենք, մանավանդ որ առաջիկայում հանգստյան օրերն են, մենք հոգին մաքրենք լիքը կեղտոտ մտքերից, ապրումներից, որքանով որ դա հնարավոր է, գնանք հանգիստ կրճով այս հանգստյան օրերը ապրելու, որ հետո շաբաթը նորից սկսում առջևում էլ ամանորը։ Հա, այսօր էլ արևմտյան աշխարհը Սուրբ Ծնունդ է նշում արդեն։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, եկեք սկսենք, պարզ բաներ եմ ասելու, բայց եկենք սկսենք Ալենի BMW-ից։ 200,000 դրամ տրվել է եւ 200,000 դրամով ազգային ժողովի նախագահ, որը տվյալ դեպքում Ալեն Սիմոնյանն է, պետք է մեքենա առնի, մի աղմուկ է բարձրացել Հարայ Բուդուի։ Ես այդ աղմուկ բարձրացնողներին ուղղակի հարց եմ տալի։ Տղերք, 200,000 ինչ խեռս է, որ 200,000 չտաս, մի հատ ավտո առնես ազգային ժողովի նախագահի համար։ Կարաք ինձ բացատրեք։ Աղքատ մարդկանց, խեղճ ու կրակ մարդկանց, այս նախանձվող մարդկանց, սրանք տարբեր մարդիկ են, չեմ ասում աղքատը նախանձվող է, այս նախանձվող, այս չուզողների մշակույթը կրող ազգի մեջ, այս ինչ խարդավանքներ, այս ինչ մուտիլով եք տարածում, 200,000 տալիս են ավտո են առնում, հա 200,000 դոլարն ինչ տիվ է, կենտրոնում ինչքան բնակարան կա, Երևան քաղաքի կենտրոնում, դրանք բոլորն 200,000 դրամ, 300,000 դրամ, 500,000 դրամանոց բնակարաններ են, մի ամբողջ թաղամաս, իրա բոլոր կվարտիրաներով, 200,000 եւ ավել արժեցող, 400,000, 500,000, մի միլիոն դոլար արժեցող բնակարաններ են, 200,000 էդ ինչ թիվ է, սարքել եք մի հատ եսի ինչ, ոնց կարելի է 200,000 տալ բադավատ ավտո առնել։ Ես ձեզ կընդունեմ, եթե դուք գաք ասեք ինչի պետք է ցանկացած մեկը չկարողանա մի 10,000 դոլար, 20,000 դոլար տա ավտոմեքենա առնի։ Ինչի պետք է նորմալ, պրոֆեսիոնալ աշխատող բժիշկը, ուսուցիչը 50,000 դոլար չկարանա տա ավտոմեքենա առնի։ Ես դա ձեզ կընդունեմ։ Ես կընդունեմ, թե ինչի պետք է իրավաբանը առանց կաշառակերության, առանց խարդավանքների, առանց կեղտոտ անօրինական գործողությունների, առանց լևի եկամուտի, ինչի չպետք է կարողանա 50,000 դոլար տա մի հատ ավտո առնի, ավտոմեքենա առնի։ Այդ վաղ ես կհասկանամ, բայց որ դուք ասում եք, ինչի ազգային ժողովի նախագահը 200,000 տալի մեքենա առնում, ոնց է, լավ անում, նորմալ չի։ Ինչ աննորմալ բան կա։ Ասում է, այսպիսի աղքատություն ունեցող երկրում։ Իա, բա մի բան արեք աղքատությունը վերացրեք, ընկել եք 200,000-անոց ավտոյի հետևից, որ էլի եմ ասում, ընդամենը մի հատ բնակարան է կենտրոնում, եւ ոչ միայն կենտրոնում։ Մի հատ 3 սենյականոց, 2 սենյականոց կվարտիրա է կենտրոնում։ Էդ ինչ թիվ է։ Հələ գնացեք տեսնեք քանի տասնյակ հազար մարդ է ապրում այդ ձևի բնակարաններում, Երևան քաղաքում։ Գնացեք տեսեք քանի տասնյակ հազար մարդ, ավելի գնացեք տեսնեք, թե ինչքան մարդ է տենց ավտո քշում։ Գնացեք տեսեք հարուստների, մեծահարուստների գարաժներում, քանի տասնյակ այդ թվանոց ավտոներ են կանգնած։ Ծառուկյան Գագոյի, Սուքյասյան Խաչատուրի, ելով ասեմ։ Գնացեք տեսեք այն մարդ, լիքը, էդ ինչ է տենց սարքել եք վաժնի բան, այս ժողովրդին էլ հոգին եք պղտորում, ավելին ասեմ, փոխանակ գնաք ասեք, ենթադրենք, Ծառուկյան Գագոն, էդ որ քննությունն է հանձնել, ենթարկներեք պարոն Ծառուկյան, բայց դե այդ օրինակը բերեմ, ես շարքային մարդ եմ, շարքային քաղաքացի, ինչ պետք է արել եմ, դպրոց է պետք գնացել եմ, պետք է լավ սովորել, լավ եմ սովորել, ինստիտուտ է պետք ընդունվել եմ, պետք է լավ սովորել, այնքանով որքանով հասցրել եմ, պետք է գիտելիքներ ձեռք բերել, լավ գիտելիքներ ձեռք բերել, լավ ձեռք բերել, արել եմ,
պետք է ավարտել եմ, պետք է ընդունել արդեն, ինչ պետք է արել եմ։ Հիմա ինձ բացատրեք, Ծառուկյան Գագոն իր կյանքի որ փուլն է ինձնից լավ անց է, որ հիմա ինքը հետ ունի, ես չունեմ։ Կբացատրեք ինձ, դպրոցն ազդից լավ սովորե, փողոցում ազդից լավ ապրե, կրթություն, բարձրագույն ուսումնական հաստատությունն ազդից լավ սովորե, քննություններն ազդից լավ գնահատական տվե, մրցույթների մասնակցեն ազդից բարձր արդյունքներ, ինչ է արել ինձնից ավել, որ ինքը ունի 10 հատ $200,000 ավտոմեքենա, ես չունեմ։ Այս հարցը բարձրացրեք։ Եթե հարց եք բարձրացնում, այս հարցը բարձրացրեք։ Ինչի ես, որ ամեն ինչ ճիշտ եմ անում, կամ իմ նման 100,000-ներով մարդիկ, որոնք ամեն ինչ ճիշտ են անում, որոնք ոչինչով չեն տարբերվում իրանց արածով ու դրածով, իրանց թափած ջանքով ու չարչարանքով, ենթադրենք Ծառուկյանի արած չարչարանքից, ոչնչով։ Բա ինչի նա ունի ձեռքաբերե հասելա, այս մեկը չունի։ Ու ոչ թե եկեք ասեք գրանցենք Ծառուկյանը պետք է չունենա, հակառակը, Ծառուկյանը թող կրկնակին ունենա, բայց այն 100,000 մարդն էլ թող դրա 10%-ն ունենա, հասկանում եք, որտեղ է խնդիրը։ Ժողովուրդ ջան, այդ աբիժնիկի, այդ նախանձվորի հոգեբանությունը դու պետական բուրդը սեփականի հետ ես խառնում։ Արա ինչ բուրդ պետական, 200,000 ինչ թիվ է։ Թեպուս պետական, ինչ։ Դու էլ պետական ավտոմեքենան խառնում ես մասնավոր պետական պաշտոնյային խառնում ես մասնավոր անձի հետ։ Բա պետական պաշտոնյա պետությանը երկրորդ թե երրորդ դեմքն է։ 200,000-ն ինչա որ չունենա այդ մարդը։ Իր համար ավտոքշի կամ պատավատը քշի, դա ի՞նչ թիվ է։ Այդ ինչ մի սարքել եք հորոմի պատմություն։ Հերիք է այս աղքատ ժողովրդին, այտենց էժանագին բաներով մանիպուլացնեք։ Ես օրինակ բերեցի իմ ու Ծառուկյանի միջև։ Բայց սա այս օրինակից նշանակում է ոչ թե խի Ծառուկյանը ունի, ես չունեմ, այլ խի ես չունեմ, արա։ Մի բան անեմ, ես էլ ունենամ։ Մի բան բզբզամ, ես էլ ունենամ։ Այն մարդուն հալալ լինի, թող 2 այդքան ունե, 10 այդքան ունե, բայց ստեղ գնացեք այդ աղքատ ժողովրդին, ասեք այ չալոներ, եկեք ձևը սովորցնեմ, ժողովուրդ ջան, ձևը սովորենք, գնանք մենք էլ ունենանք։ Ալենին հալալ լինի իր 200,000-անոց ավտոն, բայց եկեք մի բան անենք, մի 20,000-անոց ավտո էլ մենք ունենանք։ Հասկանում եք լոգիկան։ Այս պետք է լինի պետական քաղաքականություն, հանրային դիսկուրս, ինչ ուզում եք ասեք, համաժողովրդական ձգտում։ Եթե դուք ուզում եք ձեր ցավը տանեն, ձեզանից բոյովներին, ձեզանից երկարներին կտրտեք, խուզեք, որ բոլոր իրար հավասար լինեն, դա կատաստրոֆա է։ Երկիրը դրանով գնում է, անդունդն է գլորվում։ Եթե ուզում եք բոլոր իրար հավասար լինեն, այդ դեպքում ոչ թե բարձրերին խուզեք, այլ ներքևը աճացրեք, հասցրեք այդ բարձր մակարդակին։ Ոչ թե գնացեք ասեք սա ինչ փողերով է այս դաչան սարքե, այլ ասեք արա էսի ինչ փողերով չի կարում այս դաչան սարքի։ Գնացեք տեսեք ով չի կարում մի հատ լավ դաչա սարքի։ Ասեք այս մարդու որտե է խնդրեմը։ Ոնց անենք որ այս մարդը մի հատ լավ դաչա սարքի։ Սրա մասին մտածեք, լուծումներ ունեք, այս ուղղությամբ առաջարկեք։ Այս ուղղությամբ քայլեր առաջ քաշեք։ Եվ հերիք եղավ նախանձը մարդկանց շարժելով, հարուստների ունևորների նկատմամբ ատելություն բորբոքելով, ինչ որ արդյունք ակնկալել։ Այդ սխալ է։ Նախ ընդհանրապես սխալ է ունեցվածքով հարցերին վերաբերվելը։ Ընդհանրապես սխալ է։ 100-ատ ուրիշ արժանինքներ կան։ 100-ատ ուրիշ կարևոր բաներ կան, հա։ Իսկ այդ ունեցվածքով հարց լուծելը, դա չգիտեմ, պրիմիտիվ, ես չտեսություն է դա։ Դա չտեսություն է։ Դրա մասին հիմա չեմ ուզում խոսամ, բայց հենց կխոսակ Ալենի 200,000-անոց մեքենայից հաջորդ քայլը սա պետք է լինի, ախպեր ջան, հալալ լինի Ալենին։ Բա ոնց անենք, որ դասատուներն էլ կարողանան 50,000։ Այնպես չի որ Ալենը հիմա սամակատով մանեկավ, հեծանիվով մանեկավ, դասատուները լավ մեքենա են քշելու։ Տես չի լինելու։ Դասատուների կյանքում ոչինչ չի փոխվելու։
Հաշվապահների կյանքում ոչինչ չի փոխվելու։ Հասկանում եք։ Եթե ուզում եք դասատուներն ու հաշվապահները լավ ավտոմեքենա քշեն, նոր, սարքին, գնացեք այդ հարցերով զբաղվեք, այդ հարցերի լուծումն առաջ քաշեք։ Ոչ թե գնացեք ասեք, չեն 1-200 նոց քշում։ Բա քանից նոց քշի։ Նույն տրամաբանությամբ կարա գնաք ասեք վարչապետի կամ Ալեն Սիմոնյանի կամ մնացած իշխանավորների падավատների վրա, ինչի գազ չի դրած, ինչի են բենզինով քշում։ Կարելի է այդպես բան ասել։ Ախպեր վարչապետի ավտոմobili գազով չեն քշում, તો գազով քշեն ահագին փող էկոնոմիա կլինի։ Այդ ասելու բան է։ Ալեն Սիմոնյանը խի գազով չի ավտոմ քշում, բենզինով է քշում։ Կարաք sense բան ասեք, այդ նույն բանն է, որ այդ նույն լոգիկան է։ Ինչի է Պաշտոնյան 200,000 նոց ավտո քշում, նույնն է, որ ասես ինչի է բենզինով քշում, դա գազով քշի։ Այս աղքատ երկրում սաղ ազգը գազով է ավտո քշում, դուք եք բենզինով քշում, պետության հաշվին, մեր հարկերի հաշվին։ Այդ ասելու բան է։ Հակառակը պետք է վիզ դնենք, որ բոլորը քշեն բենզինով, դիզելով, լավ դիզել լինի, կամ հեղուկ գազով, ոչ թե բալոնի գազով։ Հեղուկ գազով։ Բոլորը քշեն հեղուկ գազով։ Ինչ սրա այս ուղղությամբ պետք է ջանք թափենք։ Մեր ուղղությունը սա պետք է լինի։ Ու ով որ ստացվում է առաջ հանգնում, իրանց մոտ ստացվում է, իրանք կարողանում են այդ սենց ասած հարուստ կյանքին հասնում են։ Մենք պետք է ողջունենք, որ այս մեկն էլ հասավ հարուստ կյանքի, այն մեկն էլ հասավ, գնալով բոլորս գնանք հասնենք հարուստ կյանքի։ Բոլորս ձգտենք հարուստ կյանքի։ Ես նկատի չունեմ ցոփ ու շվայտ, հղպացած, հարուստ կյանքի ժողովուրդ ջան։ Ինչ վատ կլինի որ։ Ով ուզում է կենտրոնում ապրի, հալալ լինի, թող կենտրոնում ապրի։ Ով ուզում է ծայրամասում ապրի, հալալ լինի, թող ծայրամասում էլ ուրիշ կուլտուրա կա աշխարհում։ Այնտեղ էլ սեփական տներ, կոտեջներ են կառուցում, մարդիկ ծայրամասում են ապրում, կոտեջներում, սեփական տներում։ Սրա մասին մտածեք, ձեր ցավը տանեմ։ Ինչքան կարելի է աղքատ ու նախանձ մարդկանց ատելությունը հրահրելով փորձել ինչ-որ մի հատ բան անել։ Իմ ասածը սա է։ Եվ ես կարծում եմ 200,000-ը մի խերաշ չի, կներեք արտահայտությանս համար, որի համար sense բազար եք սարքել։ Էդ ի՞նչ թիվ է։ Էդ ի՞նչ թիվ է յանի։ Այսօր ով մի հատ բուտկա ունի, մի հատ խանութ ունի, իրան կարա թույլ տա, թափ-թազա սալոնից BMW վերցնի։ Ով մի հատ բուտկա, մի հատ խանութ ունի առևտրի ոլորտում։ Հասկանում եք։ Ով մի հատ սեփականություն ունի կենտրոնում կամ կենտրոնին հարող տարածքում, իրան կարա թույլ տա 200,000-անոց BMW քշի բրանիրովնի։ Ով ասես, բայց այդ ով ասես կարա իրան թույլ տա։ Այդ խի պետք է պետության առաջի, երկրորդ, երրորդ դեմքը իրանց տես բան թույլ չտան։ Թողենք ովքեր են այդ մարդիկ ժողովուրդ, այդ ի՞նչ է որ դրա վրա տենց առեն նստել եք։ Հերիք չի տես պրիմիտիվ էժան բան։ Ու ես ձեզ ասեմ 200,000-ը այն փողերի մեջ, որ իրանք են գտնվում, այն փողերի հետ, որ իրանք են խաղանում։ Այդ ի՞նչ թիվ է։ Ես վերջերս չեմ ուզում անդրադառնամ քաղաքապետի պաշտոնանկությանը, բայց Հայկոն խոսքի մեջ ասեց, որ մինիստրները գաղտնի ժողովում բան են արել, 1,500,000 դրամ են սարքել իրանց աշխատավարձը, թե ինչքան։ Ես ուզում եմ ցանկացած մեկին այդ 1,500,000-ն ի՞նչ թիվ է աշխատավարձի համար, որ չլինի։ Հա, այ խեղճուկրակներ։ Այդ ի՞նչ թիվ է, որ չլինի մինիստրի աշխատավարձը 1.5 միլիոն։ Այդ ի՞նչ թիվ է։ Հա? Մինիստրը 1.5 միլիոն չպետք է ստանա։ Հա? Շատ քիչ է 1.5 միլիոնը մինիստրի համար։ Ավելին ասեմ, ես մինիստր չեմ աշխատի 1,500,000 դրամով։ Չեմ աշխատի եւ վերջ։ Թքած ունենամ այդ հեղինակության վրա, որ պետք է 1,500,000 դրամով ոռահանել է սաղպետության համար օրը 24 ժամ։ Թուքումուրն էլ ուտես, մնացածն էլ վերեմ։ Մեկը ես այդ գործը չեմ անի։ Ես չգիտեմ իրան հարգող մեկը իմ ընկերներից, որ այդ գործը կանի։ Անկեղծ եմ ասում։
Իմ ընկերների մեջ իրան հարգող մեկը չկա, որ 1.500.000 դրամով այդ էշությունը կանի, որը մինիստրի աշխատանքն է։ Էդ ինչ մի տենց էս խեղճ ու կրակ ժողովրդի վրա, հելելեք բանեք, լավ տղա եք խաղում։ 1.500.000 են արեք գաղտնի քվեարկությամբ։ Շատ ափսոս, որ գաղտնի քվեարկությամբ, շատ ափսոս, որ այդքան խեղճ ու կրակ ժողովուրդ ունենք, որ իրանց համար այդ 1.500.000 քվեարկությունը բաց քննարկումով է տանելը կդառնար մի հատ, չգիտեմ, ապոկալիպտիկ ինչ որ միջադեպ։ Շատ իզուր։ Դուք տեսաք ավտոբուսի շոֆերներին, որ ասին 350.000-ով աշխատեք ամիսը։ Ընդ 15 օր են ասում, բայց ենթադրում եմ, որ 8 ժամյա աշխատանքային օր չէր, շատ ավելի երկար աշխատանքային օրը։ Դուք տեսաք 350.000-ի համար ինչ ասեցին ավտոբուսի վարորդները։ Չաշխատեցին, գործադուլ արին։ Ասին չենք աշխատի։ 350.000-ն ինչ թիվ է, որ մենք սաղամիսը ավտոբուսի շոֆեր աշխատենք։ Գիտեք խի, որտեվ Լևի ոնց էլ չլինի, եւս մի 200-300.000 իրանք բռնում են։ Հեչի պես 200-300.000 Լևի իրանք կողից ունեն։ Այսինքն իրանք իսկական աշխատավարձը դա ոչ թե 350, այլ միգուցե 550 եւ 700.000 է։ Եվ ահա թե ինչի իրանք տես բունտ արեցին։ Եթե իրանք Լևին մի 50.000 էր, դժվար իրանք տես բունտ անեին։ Բայց մի մարդու պես բունտ արեցին, որտեղ ավտոբուսի շոֆերը Լևիո պրավիո մի 500.000, 550-ը կես միլիոն էջի պես ունի ամիսը։ Բա ավտոբուսի շոֆերը կես միլիոն ունենա, մինիստրը միլիոն ու կես չունենա։ Ժողովուրդ ձեռ եք առնում։ Հիմա գնացեք ասեք, որ 150.000-ով, 120.000-ով մարդիկ են աշխատում, այդ մարդիկ խի են այդ գնով աշխատում։ Ուզում եք ճիշտ իմանալ։ Ես անկեղծ կարտահայտվեմ, բայց կվիրավորեմ այդ մարդկանց։ Չնայած այդ մարդիկ պիտի վաղուց վիրավորվեն, եթե 120.000-ով իրանք աշխատում են։ 120.000-ով կարելի է տունը պարկել, պրոստը պարկել։ Որտեվ այդ հալ գալ հաց ուտել է չարչարվել աշխատելու համար, երևի թե ավելի շատ փող է տանում, քան թե պրոստը պարա պարկելը։ 100, 120, 150.000-ով աշխատել, ինձ թվում է դա վատ բան է։ Շատ վատ բան է։ Հիմա կասեք, ինչ է sense մեծ խոսում Հայկ ջան։ Էսի մեծ խոսալ չէ, էսի ճիշտ խոսալ է։ Էսի բացահայտ խոսալ է։ Գնա մի հատ արեստավորի, լյուբոյ արեստավոր, ասա կգաս 150.000-ով կամ 200.000-ով աշխատես։ Ենթադրենք կաֆել է խփում։ Քառակուսի մետրը հաշվեք ինչքանով են խփում։ Բազմապատկեք ամսվա թվերը։ Կտենակ մինչև կես միլիոն մինիմում կես միլիոն չունենա, նա ամսեկա, նա չի աշխատի։ Ցանկացած արեստավոր։ Կամ եթե ինքը այդ ամիսը կես միլիոն չի աշխատելու, ինքը պրոստը տնից դուրս չի գալի, չի աշխատում։ 150-200.000-ի համար ինքը տնից դուրս չի գալի։ Հələ տենամ ինչ ասեմ, ախպեր քո ասածը սխալ է, ամեն ինչ կախված է աշխատավարձերից։ Հիմա դու սլակները շեղում, բա քո ասածի համաձայն այն փողերի մեջ, որ իրենք են գտվում, բանակը պիտի անտեր որփի նման լինի։ Նախ բանակ չունենք, որ բանակը անտեր լինի կամ տերով լինի, եկեք այդ իլյուզիան հանեք։ Ես չգիտեմ, ես կարծում եմ մենք բանակ չունենք։ Ես համոզված եմ, որ մենք բանակ չունենք։ Այն ինչ կա, այն իմիտացիան որ կա, դա բանակ չի, եւ այն ինչ եղել է, դա նույնպես բանակ չի։ Եթե նույնիսկ դուք գնացել բանակ ծառայել եկել եք, դուք ավելի լավ գիտեք, որ բանակ չկա, դուք գնացել եք մի հատ կիսա գողական, կիսա քրեական, մի հատ փակ համակարգում ժամանակ եք ծախսե վերադարձել եք, ինչ որ գործողություն եք արել, որը նման էր ծառայության, հա, բայց դա ամենևին հայրենիքի հետ հանդեպ կատարված եղած պարտքի տալ չի եղել, ամենևին ուրիշ բան է եղել։ Փակեք այդ թեման, իմ բանակից չխոսնեք, թե չէ բանակից որ խոսամ։ Ընդհանրապես փակ ինչքան համակարգեր եղել են հանրապետությունում, դրանք բոլորն եղել են արտաքինից լրիվ ուրիշ բան են երևացել, ըստ էության ուրիշ բանի համար են նախատեսված եղել, բայց ներսից բորովին ուրիշ գարշանքա տեղի ունեցել ներսում։ Բոլոր փակ համակարգերը, որ երկրում եղել են։ Շատ չեմ ուզում խոսամ դրա մասին։ Ու դրսին լրիվ ուրիշ բան գիտեն, ներսում ուրիշ բան է կատարվում։ Հա, դրա համար բանակը ստեղ բան արեք։ Ստեղ մարդկանց աշխատավարձն ու վաստակն է, որը շատ ավելի շատ պետք է լիներ, քան հիմա։ Եվ այդ քիչ ինչի հաշվին է լինում։ Մարդկանց միամիտ լինելու հաշվին։ Ոչ ոք չի ասում, թե իրականում ինչքան է ինքը վաստակում։
Ոչ ոք չի ասում, թե Լևի պրավի ինքը իշխանա կպցնում։ Ոչ ոք։ Արդյունքում բոլորը հանդես են գալի։ Գիտես, ես 100-150,000 դրամով գնում եմ աշխատում։ 150,000 դրամով գնում եմ աշխատում, 250,000 կողից կպցնում եմ, 400,000-ով հով լրված է կամ 500,000-ով։ Կես միլիոնը մեջն է։ Ով որ կես միլիոնով չի աշխատում, աշխատում է 150-ների, հարիվներն են մեջի, որ խափնվել են, գիտեն թե տենց նորմալ է։ 200,000 դրամով ինքը գնում է առավոտի ծիրիկուն խիմիկատների հետ է աշխատում, իմ պացիենտի մասին եմ ասում։ 200,000 դրամով ամսեկան գնում է ամեն օր աշխատում է խիմիկատների հետ։ Ու իրան թվում է դա նորմալ վաստակում է ինք։ Էլ խաբար չի, որ ինքան էշի տեղ դրած աշխատցնում են։ Ու այդ աշխատանքը 200,000 ամենևին չարժի, շատ ավելի շատ արժի, շատ ավելի շատ։ Բայց քանի որ հարիվ են քթե, ջեբն են մտել։ Всё, այստեղ խոսք կա, չէ՞, հարիվ քթի ջեբը մտի։ Այդ լիքը հարիվ քթել են ջեբն են մտնում։ Ու փոխանակ դնեն այս հարցը բարձրացնեն։ Ասեն արա այս ժողովուրդը ո՞նց կարա 150,000-ով 150,000-ով գնա ամսեկան աշխատի։ Օրը 5,000 դրամով։ Հասկանում եք։ Օրը 5,000, 8 ժամ աշխատես, կզանեն 5,000 դրամ փող տան։ Ոդի նորմալ են համարում մարդիկ։ Ու տենց մարդիկ կան, այո, ավելի ուսուցիչ երեխա է կրթում դաստիարակում։ Մի ծնողի ասես նստի քո երեխուն, մի երեխու, քո երեխուն, այն դասը տուր, ինչը որ դասատուն է դպրոցում անում, ասես հələ նստի արա։ Չի կարա անի։ Չի կարա անի, չի կարա, ի վիճակի չի։ Բայց դասատուին 20 հատ տենց երեխա են տալի, ասում են այս 20 երեխուն սովորցրու։ Elə սովորցնում է այնքանով, որքանով։ 150,000 դրամով էլ աշխատանքի են գտնում, հա։ Հասկանում եք։ Փողոց որ դուս եք գալի, դուք տեսնում եք ինչ գնանոց ավտո։ Երևան մտեք, եթե ձեր ռայոններում կամ գյուղերում ավտոմեքենա չկա, ենթադրենք բոլորը էշով են ման գալի, մարդ ես հիմա կարող է տենց խուլ տեղ եք ապրում, որտեղ ուխտից ու ձիուց ու էշից բացի ուրիշ տրանսպորտային միջոց չեք տեսնում։ Մտեք Երևան կամ ցանկացած մի քաղաք եւ գյուղ բնակավայր, որտեղ ավտոմեքենաներ են գնում։ Մի հատ նայեք ինչքան ավտոմեքենաներ կան 20, 30, 40,000 դրամանոց։ Նայեցիք, տեսակ։ Հիմա գնահատեք ինչ արժի ձեր տունը, որտեղ դուք ապրում եք։ Կտեսնեք, որ ձեր տունը էլի արժի այդ ավտոմեքենային չափ կամ այդ ավտոմեքենայից ավելի էժան։ Բա հիմա դուք ինքներդ ձեզ հարց տվեք, արա այս մեր հարևանները, այս մեր գյուղացիները, քաղաքացիները, այս ինչքան են վաստակում, որ իմ տան գնին մենակ ավտո են քշում, 5 տարին մեկ էլ փոխում են։ Իսկ քո տունը, քո պապն է սարքե, հերդ ռեմոնտ արե, հետ այդ ժառանգությամբ հասելա քեզ։ Դու ապրում ես մի տան մեջ 3 սերունդ, որ սերնդե սերունդ ժառանգությամբ քեզ եկե հասելա, որը արժի այնքան, ինչքան ավտոն արժի, ով 5 տարին մեկ մեկը փոխում է։ Քո հարևանը 5 տարին մեկ ավտո է փոխում։ Քո գյուղացին։ Էսի չեմ ասում սկսի նախանձել այդ մարդուն, պետք չի այդ մարդուն նախանձել, այդ մարդը ունեցած իրան հալալ լինի։ Դու մտածի դու այդ ինչ էշություն ես անում, այդ ինչ էշի կյանքով ես ապրում, որ նա այդ ամեն ինչը տենց հեշտությամբ ունի, իսկ դու չունես։ Դու սրա մասին մտածի, այ խելոք։ Դրել ես ասում ես Ալենը խիպը 200,000-ից քշի։ Այ միամի դու խիպը չքշես 200,000-ից, հարցը սենց ձևակերպի։ Դու խիպը չքշես 200,000-ից։ Հասկանում ես։ Հարցը ուրիշ ձև պետք տակ, ժողովուրդ ջան, ուզում եք լավ ապրեք։ Սկսեք նորմալ հարցեր ձևակերպել։ Հենց այդ նորմալ հարցերը ձևակերպեք, հարցերը նորմալ ձևակերպեք, ճիշտ ձևակերպեք, պատասխաններն էլ մեկիկ հետևից կգան։ Ու հանկարծ այդ պատասխանը պարզապես կարող է դուր չգա, ում դուր չգա, այն մյուսին, ով քեզ էշի տեղ դրած աշխատացնում է։ Ու այդ մյուսը ստիպված կլինի իր ավտոյի գնի մի պուճուր մասը տրամադրի քեզ որպես աշխատավարձ։ Հասկանում եք։ Հարազատներս 8 ժամ, 9 ժամ մարդիկ գնում աշխատում են 100-120,000 դրամ աշխատա։ 200,000 դրամ աշխատավարձով։ Զինվորը բանակում ծառայում է ձրի աշխատավարձ չի ստանում, դա նորմալ է։ Էդի նորմալ է, գիտեք։ Նորմալ է։ Կյանքը վտանգում է,
ձրի։ Բաբոս դու հայրենիքին պարտք ես։ Հեն մյուսներ փողը տալի տղուն ազատում է բանակից։ Իրա տղեն պարտ չի հայրենիքին։ Ոչ, այն մեկը հարիֆ է, այն մեկն է քոքված է, բիթի է։ Էս է տարբերությունը։ Հարցերը սկսեք ճիշտ ձևակերպել։ Ու հերիք սրա նրա նորմալ աշխատավարձին անում կպցնենք։ Այդ նորմալ է, որ մարդիկ վաստակում են կես միլիոն, մի միլիոն, միլիոն ու կես։ Դա նոնսենս չի, դա տես բացառիկ բան չի։ Հեսա կասեք, բա մեր թոշակները, որ 30,000 է, 50,000 է, այդ արդեն ձեր պրոբլեմն է, ժողովուրդ ջան։ Դուք ձեր կառավարությունը, դուք ձեր ղեկավարությունը։ Դա ձեր պրոբլեմն է արդեն։ Բա ո՞նց անենք, որ թոշակները բարձրանա էսի։ Դա արդեն մտածեք։ 2 տարի է գոռում գոչում եմ էպիդեմիայի հետ կապված, որ թոշակառուներին, ռիսկի խմբերին պետք է առանձին վերաբերվել։ 2 տարի է, 3 տարի է գոռում գոչում եմ, այսինքն ինչ հեղափոխություն է եղել է, ինչ հնարավոր հեղափոխական բան է։ Հա, սխալ է, որ գիտնականը 100,000 ստանա, բայց հենց գիտնականին բերես 500,000 տաս, կողից մեկը կլինի կասի նա ինչ գիտնական, հələ բերեք տենամ դրա գիտնականը լնելով է, ինչով է դա գիտնական, կպարզվի, որ դա գիտնական չի, գիտնականի ձև է բռնե, դրա համար էլ 100,000-ի մեջ տեղավորվում է, շատ հարցեր էլ տենց են, լիքը մարդ են աստիճանի է գլխարադանում իրա գործը, որ ինքը համաձայն է, որ իրան 2 կոպեկ գրոշ գցեն, ինքը այդ 2 կոպեկը գլխարադանելով գործը ստանում է ու գոհ է, այս կողմն էլ կա հարցի, այսինքն ենթադրենք բժշկությունը, հա, միտեղ բժշկին վճարում են 150,000 դրամ, այդ բժիշկը 24 ժամ աշխատում, 12 ժամ աշխատում, 8 ժամ աշխատում, հա, 150,000 դրամ տալիս են բժշկին, ինքը աշխատում է 8 ժամ, ոչ մի իրան հարգող բժիշկ 8 ժամ չի աշխատի 150,000 դրամ ամսականով, միակ դեպքը, որ դա կարելի անել, ուրեմն դու բժիշկ չես, դու գիտելիք չունես, ունես ընդամենը դիպլոմ, գործի տեղը դու ոչնչով չես զբաղվում, հավայից պարապ-մարապ շվշվացնում ես, սպասում ես ժամը լրանա, ալնես գնաս տուն, միակ դեպքը, որ այդ 150,000 դրամի համար դու չես աշխատում, ես էլ հարցի մյուս կողմն է, եթե մարդիկ 120-150,000 դրամով գնում են աշխատանքի, նշանակում է նրանք աշխատավայրում չեն աշխատում, հասկանում ես։ Այդ մարդիկ գնում են ընդեղ ժամավաճառությամբ են զբաղվում։ Բայց հենց այդ մարդկանց նորմալ վաստակես պիտի պահանջես, չէ՞, կամ պիտի պահանջես նորմալ վաստակես։ Ստե դառնում է արդեն լավ բան, չէ՞, երկիրը առաջ է գնում։ Չէ, այդպես կնստեն, ժամավաճառությամբ կզբաղվեն, նրանք էլ 150,000 դրամ կտան, կասեն պտանք, պետպատվերի հարցը լուծվում է։ Բայց ինչ որակով է լուծվում։ Պետպատվերի հարց։ Սրանք հարցեր են ժողովուրդ, որոնք բոլորից գլխի մեջ պետք է փոխվի, որպեսզի իրավիճակ փոխվի։ Բոլորից գլխի մեջ։ Էլի եմ ասում, եթե ինչ որ մեկը կմտածի, որ ես մեծ խոսում եմ, ես մեծ չեմ խոսում, ձեր ցավը տանեմ։ Դուրս եկեք, փողոց տեսեք ինչ գնանոց ավտոմեքենաներ են երթևեկում, կտեսնեք, որ մեքենաների ծանրակշիռ մեծամասնությունը արժեն այնքան, ինչքան ձեր բնակարանը, որում դուք ապրում եք։ Կտեսնեք, որ այդ մեքենաների տարբերություն ձեր բնակարանների 5 տարին մեկ փոխվում են, ձեր բնակարանը պապ ժառանգվում է։ Ու դուք կհասկանաք, որտեղ եք դուք, որտեղ են այդ մեքենայի ղեկին նստած մարդիկ։ Ու այդ ղեկին նստած մարդիկ նորմալ մարդիկ են, հալալ աշխատանքով, թալանչիներ չեն, ասեմ իմացեք։ Թալանչիներ չեն, ինժեներներ են, ճարտարապետներ են, շինարարներ են, արհեստավոր, խադավիկ, յուղ փոխող, խանութի բիզնեսմեն, առևտրական, չգիտեմ, բարոյական, արդար աշխատող մարդիկ են։ Այդ մարդիկ թալանչիներ չեն, այդ ձեզ խափում են, թե թալանչիներն են հարուստ։ Բիզնեսմեն են այդ մարդիկ, կամ ինչ-որ գործում, պրոգրամիստ են այդ մարդիկ, դիզայներ են այդ մարդիկ, դերասան են, երգիչ են, բժիշկ են, ուսուցիչներ են, հասկանում եք, նորմալ, պարզապես նրանք ի տարբերություն ձեզ էշ չեն, էշ չեն գնում և էշություն չեն անում և վերջ, նրանք անում են, նրանք այն ինչը որակ է ստեղծում ու անում են այնպես,
որ իրանց աշխատածը կլիենտի հաճախորդի կողմից բարձր գնահատվի։ Եվ եթե չի ստացվում, իրանք պրոստը թողնում են, գնում են ուրիշ երկիր, որտեղ դա կստացվի։ Հասկանաք, պրագմատիկ մտածող մարդիկ են, էշեշ չեն լրվում նույն փոսում ու մնում նույն փոսում։ Եղավ։ Այսքան բան։ Մի օր էլ դուք պետք է զարթնեք կամ ձեր երեխաները, եթե ձեր համար տարիքը արդեն մեծ է, պետք է զարթնեն ու պահանջ ներկայացնեն, նախ իրանք, հետո նոր հանրությանը, հետո նոր ղեկավարությանը։ Ես չեմ աշխատի այս թվերով, ես այս թվերով գործի չեմ գնա եւ վերջ։ Ես չեմ վաստակի այնքան, որ մի փոր հաց ստացվի, որտեղ այսօր լիքը մարդիկ մի փոր հացով են աշխատում։ Եթե Գիքորը մի փոր հացով էր աշխատում, Գիքորը ինչ էր անում։ Աշխատում էր, հաց էին տալի, քնելու տեղ էին տալի։ Հիմա ձեր աշխատավարձը վերացեք վարձով տան եւ սննդի։ Կտեսեք, որ դուք մի փոր հացով եք աշխատում։ Եթե դու աշխատում ես 100-120 հազար դրամով աշխատավարձ ես տանում, դու մի փոր հացով աշխատող ես։ Ընդամենը փոր հացով աշխատող ես։ Եվ այս սրա մասին մտածեք, ոչ թե Ալենը խիա 200,000-անոց ավտո քշում։ Դու 200,000 ինչ թիվա, որ Ալենը տենց ավտո չքշի։ Ես գրում եմ արտասահմանից ասում եմ, բայց այդպիսի վաստակներ հնարավոր չի վաստակել։ Շնորհակալություն Աննա ջան, որ դուք խոստովանում եք, որ հնարավոր չի Էս էլ ասեմ։ Հերու ձմերուկը մեծ է երևում։ Այնպես չի, որ ամերիկաներում փրթած թափած է։ Համաձայն եմ, բայց Հայաստանում բենզին բիզնես ունենալ նշանակում է ամսական կես միլիոն ունենալ աշխատավարձ։ Հայաստանում դա $1,000 է, տենց ասեմ։ Խի դուք մի $1,000 չեք վաստակում ամսական արտասահմանում, հաստատ վաստակում եք։ Նույնը Հայաստանում է։ Ու ամսական $1,000 կես միլիոնը պրոբլեմ չի, սովորական շարքային ինչ-որ բանով զբաղվող մարդու համար, նա կարող լինի արհեստավոր։ Հասկանում եք, ես քաղաքի համար եմ ասում, գյուղերում մի քիչ ավելի էժան է։ Խի որտեղ գյուղերում ապրուստն էլ է համեմատած քաղաքի ավելի էժան։ Մի փոքր, շատ չէ։ Եվ գյուղերում փողն է քիչ ֆռում, քաղաքում փողը շատ է ֆռում։ Բայց բոլոր դեպքերում, եթե քաղաքում կես միլիոն աշխատավարձը պրոբլեմ չի, այդ դեպքում ինչի պետք է քաղաքում ապրող մինիստրը 1,5 միլիոն իր համար լինի հանցագործություն։ Հասկանում եք։ Ու Հայկոյի այդ միտքը, ելի եմ ասում, ես չեմ ուզում անդրադառնամ պաշտոնանկությանը, մի օր առիթ լինի կանդրադառնամ։ Հայկոյի այդ միտքը, որ ինքը քշում է համեստ ավտոմեքենա, ինքը իր աշխատավարձը չի բարձրացրել եւ այլն, ժողովուրդ ջան, սա գիտեք, սա նորմալ չի։ Սա հեչ նորմալ չի։ Նորմալը բոլորի կենսամակարդակը բարձրացնել։ Բոլորի կենսամարտակարգ։ Նորմալ չի, ես սոված նստել եմ, տեսեք ես ինչ լավն եմ։ Ընկեր պետք չի որ դու սոված նստես։ Ինձ պետք է որպեսզի դու կշտացնես քեզ քո շրջապատող մարդկանց։ Այս դա է պետք, որ դու մի հնար գտնես, դու ինքդ եզիկեսը ուտես, եզիկեսն էլ բաժանես քեզ շրջապատող մարդկանց։ Բայց այդեն սոված նստել տենանք ոնց կլինի, դա մեթոդ չի, միջոց չի։ Ինչ եմ ուզում ասել։ Իմ գործից օրինակ բերեմ։ Ես ամեն պացիենտի նշանակում անելիս երկու բան եմ ես նշանակում անում՝ հետազոտություններ եւ բուժում։ Ամեն պացիենտի նշանակում անելիս ես հաշվի եմ առնում, թե այդ նշանակումը ինչ արժի։ Լիքը դեպքերում ես կարամ նշանակումն անեմ, կարամ չանեմ։ Ավելի հարմար է, որպեսզի նշանակեմ այդ դեղը կամ նշանակեմ այդ միջոցը, բայց հնարավոր է նաև սպասել։ Օրինակ, մի հատ էժան բուժում նշանակել եւ մի 20 օրում որոշել են թանկ հետազոտությունը պետքա թե չէ։ Եթե բուժումը օգնեց, այն թանկ հետազոտությունը չնշանակել այլևս։ Ու այսպես ամեն մեկի գրպանի փողը հաշվելով, ոչ թե ինքը ինչքան կարա ծախսի, այլ ինքը ինչքան կարա խնայի։ Ամեն պացիենտի այդպես են վերաբերվում։ Ու դրա համար ինձ վճարում են բավականին բարձր գներ։ Նորմալ վճարում են ինձ։ Իմ բժշկությունը էժան չի, անկեղծ ասեմ։ Բայց դրա դիմաց ես այդ մարդուն տալիս եմ իր վճարած գումարի կեսի չափով կամ 100%-ի չափով էկոնոմիա։
Այսինքն եթե ինքը վերցրեց 20,000 դրամ տվեց ինձ, ուրեմն ես պիտի 20,000 դրամ իր գրպանում էկոնոմիա անեմ, մինիմում 10,000 դրամ։ Դա ինչպես է լինում։ Պարիետ նշանակելու փոխարեն, կոնտրոլոգ նշանակելու փոխարեն նշանակում եմ օմեպրազոլ։ Հասկացաք։ Նշանակում եմ ամիտրիպտիլին, նշանակում եմ անտիբիոտիկներ, ոչ թե ենթադրենք իրանց են թանկ տեսակը, ոչ թե լևոֆլոքսացին տավանիկ, այլ լևոֆլոքսացին աստերիա։ Հասկանում եք։ Այսինքն այդ մարդու փողը ես հաշվում եմ, որովհետև իր փողը, երբ որ ինքը տավանիկին է տալի, ենթադրենք տվեց տավանիկին, չգիտեմ, 30,000 դրամ կամ 40,000 դրամ։ Այդ 40,000 դրամից 10,000 դրամը մտնում է ապտեկայի տիրոջ գրպանը, ենթադրենք։ Այն 30,000 դրամը գնաց արտասահման։ Այն 30,000 դրամը գնաց այնտեղ, որտեղից այդ դեղը առե բերել են։ Իսկ երբ որ ինքը աստերիան է առնում, հա, ինքը դրա վրա ծախսում է ենթադրենք 4,000 դրամ։ 4,000 դրամից 1,000 դրամը մնաց ապտեկայի տիրոջ գրպանը, ենթադրենք։ Այն 3,000 դրամը էլի գնում է, ենթադրենք արտասահման։ Կամ մնում է նույնիսկ Հայաստանում։ Բայց ենթադրենք գնում է Հիմա ես փողը դուս եմ հանում 30,000 թե 3,000։ Դա իմ համար շատ կարևոր է։ Ես դա զգում եմ իմ գործի ժամանակ, որպես բժիշկ եմ, չէ՞ աշխատում։ Իբր թե պետք է մենակ մտածեմ հիվանդության մասին։ Ես դա հաշվի առնում եմ։ Ես ինչքան փող եմ երկրից հանում։ Ես յամեր եմ նշանակում, կատե եմ նշանակում, սոնոգրաֆիա, թե պարզապես 2 բառ ավելք հարց ավել տալով եմ եզրակացության գալիս, դա կարևոր է։ Եթե էլի այդ մարդու գրպանից եմ փողը հանում։ Այդ փողը, որ հանում եմ այդ մարդու գրպանից, այս դեպքում Հայաստանից դուրս չի գալի, գնում է ինչ-որ մի հատ ուրիշ հարուստ բիզնեսմենի գրպան, որովհետև միայն հարուստ բիզնեսմենը կարա իրան թույլ տա յամեր կատե բերի տեղադրի կամ լավ սոնոգրաֆիայի ապարատ։ Ու էլի հաշվի ես առնում, դու ինչքան փող ես հանում այդ մարդու գրպանից։ Ստեղ է շնորհքը, ուզում եմ ասել։ Դու կարաս նենց անես, որ քո գործով այդ մարդը հարստանա։ Ոչ թե ասա, ես գիտեք, ես անվճար եմ աշխատում։ Ես գոլեգաներ գիտեմ 5,000 դրամով կոնսուլտացիա են անում, 5,000 դրամով։ 5,000 դրամով կոնսուլտացիա է անում, 50,000-ի դեղ է գրում։ Մի 50,000 էլ անալիզ կարա նշանակի։ Այդ դեպքում ինչքան եղավ է գործը։ 105,000 դրամ։ Հասկանում եք։ Ինձ գալիս է դեղ ֆիրմա, ասում է հայք չես ամաչում, դու օմեզ ես նշանակում, օմեզ եղածն ինչ է։ Քո կլասի բժիշկը, յանի ինձի բան է, էլի, էգոս է շոյում։ Այդ կեղծ պրեստիժի բանով։ Բան մի հատ յանի չգրես, օրինակ ասեմ, հիվանդանոց կա, անունը չեմ տալիս։ Այնտեղ գրվում է միայն հարուստների համար թանկ դեղեր։ Այնտեղ աղքատն էլ որ մտնում է, թանկ դեղեր է գրվում։ Հասկանում եք։ Ասում եմ, չէ, ընկեր ջան։ Իմ սենց ասած պրեստիժը պացիենտը տեղն է բերում, երբ որ իմանում է ինչքան պետք է վճարի ինքը։ Ինքը ինձ վճարում է ոչ քիչ։ Եղավ։ Ինքը նորմալ վճարում է։ Ու ինքը ջոգում է, որ այնպես տեղ է եկել, որ ստեղ պրոստը տենց էժանագին բժշկություն չի։ Բայց իր դեղերն ու իր անալիզները պետք է էժան լինեն։ Իր փողը իր գրպանում պետք է մնա։ Մենք իրար պետք է հարստացնենք, հասկանում եք։ Մենք ոչ թե պետք է մեծ զրկանքներով ապրենք, որ բոլորս իրար հետ քաքի մեջ լրված լինենք, այլ մենք պետք է իրար հարստացնենք, որ սաղս իրար հետ լավ ապրենք։ Հասկանում եք։ Մենք պետք է իրար հարստացնենք։ Մենք պետք է ոչ թե նախանձենք, ասենք, ինչի՞ է այս մեկը 50,000-անոց ավտո քշում, իսկ ես, չգիտեմ, հազիվ զորով շարով էշով եմ ման գալիս, այլ հակառակը։ Արա ախպերես ինչ լավ է, էսի 50,000-անոց ավտո է քշում։ Էդամ տենան ո՞նց անեմ, մի 5,000-անոց ավտո էլ ես առնեմ քշեմ։ Հասկանում եք։ Առանց իրար նախանձելու, հակառակը, իրարից սովորենք ոնց առաջ գնանք։ Ոնց առաջ գնանք։ Այտենց իրար հարստացնելով, հասկանում եք։ Այսօր էլ չեմ շեղվի ուրիշ բաներ, ուրիշ թեմաներ, եկեք այսքանով սահմանափակվենք, հարգելի ընկերներ, ժողովուրդ ջան,
Ով ինչքան վաստակում է, թող բարոյական ձևով վաստակի, որտեղ անբարոյական ձևով վաստակելը դա ինչ որ մեկի երեխայի բերանից հաց խլել է, ինչ որ մեկի երեխայի հացը կտրել է, դա անթույլատրելի է։ Ինձ համար անբարոյական ձևով չի կարելի հաց վաստակել։ Եկեք առաջի հերթին ոչ ոքի երեխայի բերանից իր հացը չկտրենք։ Միևնույն ժամանակ եկեք նենց աշխատենք, որ նախ մենք նորմալ վաստակենք, երկրորդ մեզ շրջապատող անձինք նորմալ վաստակեն։ Մենք նենց սարքենք այդ մարդու տունը, որ այդ տունը մի 50 տարի ռեմոնտի կարիք չզգա։ Ստից կոսմետիկ չեմ հաշվում։ 50 տարի մարդը այդ ռեմոնտի վրա ծախս չանի։ Մենք եկեք նենց ապրանք բերենք, ծախենք մեր հայրենակցի վրա, որ ինքը մի 2-3 տարի, 5 տարի այդ շորը հագնի։ Այդ կոշիկը հագնի, որ ինքը այդ կոշիկի վրա էլ ծախս չանի, ոչ թե զիբիլը բերենք, խափենք, ծախենք վրեն էժան, հետո այդ մարդը տարվա մեջ ավելի շատ ծախսի տակ ընկնի, քան թե եթե մենք մի անգամից մի նորմալ գնով իրան վաստակենք։ Եկեք հարստությունը դարձնենք ոչ թե ինչ որ մեկի այիբը, ամոթը, որպես վատ բան, այլ հակառակը, հարստությունը մի բան դարձնենք, որ պետք է բոլորիս ունենց անենք, որ բոլորս էլ այդ հարստությանը հասնենք ու դրանից օգտվենք։ Խոսքը ցոպ ու շվայտի մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ մարդը հացի խնդիր չունենա, հագնելու խնդիր չունենա, գլխի վերև ծածկ ունենա, երեխաներին դպրոց ուղարկելու կրթության տալու խնդիր չունենա, երեխաների աչքը կուշտ մեծանան, որ մեկը մյուսի հանդեպ չլինի թունով շնչող, վաղը չդառնա հանցագործ ընկնի հանրության ջանին, իր սոված մանկության կամ իր մանկական լոմկեքի պատճառով մի ամբողջ հասուն կյանք վայիս լնի սրա նրա երջանկությանը։ Հասկանում եք։ Եկեք սենց անենք։ Եղավ, ու մեր իսկական հարստությունն էլ գնահատենք, մենք պակաս չունենք ցանկացած իրավիճակում, սիրելիների, ընտանիքի, թեկուզ մեր ունեցած այդ քիչը շատ կոկիկ, ակուրատնի, եթե օգտագործենք, մշակութային առումով ճիշտ, դա էլ իր հերթին լրիվ բավարար է։ Եղավ, հարազատներս, միշտ էլ կա լավից լավը, ունևորից ունևորը, հարուստից հարուստը, բայց դա այիբ չի, դա ամոթ չի, հակառակը դա լավ բան է, որին բոլորս պիտի ձգտենք, բարոյական ճանապարհով, մեկը մի օր շուտ կհասնի, մեկը մի տարուց կհասնի։ Ես իմ անգեր ունեմ, որի երեխեն ուսանող է, բժշկական ընդունվել։ Ու 7 տարի պիտի սովորի, մի 5 տարի էլ դրանից հետո պիտի վայևատանի, մի 10 քանի տարի հետո այդ երեխեն կհայտնվի մի հատ լրիվ ուրիշ միջավայրում, լրիվ ուրիշ հասարակության մեջ, լրիվ ուրիշ շրջապատում, ու այն ժամանակ կսկսի վայելել, բայց այդ 10 տարին իր քթերից գալու է, նորմալ է, նորմալ է, հենց տենց էլ պիտի ապրի, հանուն այդ 10 տարի հետո լինող արևածագի, այդ ծաղկոնքի ինքը պիտի հիմա այս ձմեռվա միջով անցնի, բա դա է ուզում, չի ուզում, թո չգնա բժշկական, ուրիշ ճանապարհ կա, գնա մի հատ տեղ, որտեղ 2-3 տարի են սովորում, 2-3 տարի հետո սկսի գումար վաստակել, 5 տարի հետո էլ հասնի իր ուզածին։ Էդ էլ չի ուզում, կարա մի հատ ուրիշ ճանապարհ ընտրի, բայց անբանի ճանապարհը, որ պարկի ասի ոչի բան չեմ անելու, չի լինի։ Ցանկացած մեկը կարակ մի բան ավել սովորեք, մի կոպեկ ավել աշխատեք։ Ես հենց չեմ տեսել մարդ, որը թե Հայաստանում, թե եթե հնարավորությունները Հայաստանում չի ներել արտասահմանում, մի բան ավել սովորի ու այդ մի բան ավել սովորածը չկարանա փողի վերածել։ Այդպես բան չի եղել։ Ուրիշ բան որ կիսատ թողեն։ Ինստիտուտը ավարտում են, դիպլոմը վերցնում են ձեռները, ասում են վсё։ Հիմա ես պետք է միլիոն կտրեմ։ Կամաց։ Ինստիտուտը ավարտել ես, դու այնքան պետք է սովորես այն գերջան, ի՞նչ միլիոն կտրելու մասին է։ Դու ոլա գնա պերաշկի ուտելով յոլա գնա։ Մի 5 տարի էլ։ Այ 5 տարուց հետո քո դարձավ լիքը դռներ կբացվեն։ Եղավ։ Քելեք ախպեր, ես ինչ բիզնեսը դնենք, սրա մեջ լավ փող կա։ Այդպես բիզնես չկա, որի մեջ վատ փող կա։ Բոլոր բիզնեսների մեջ, բոլոր գործերի մեջ լավ փող կա։ Եթե դու այդ գործի մեջ 5 տարուց ավել ես մնում, ու եթե 5 տարուց ավել փորձես կուտակում այդ բիզնեսի, այդ բիզնեսի մեջ այո լավ փող կա։ Եթե քեզ կողքից նայում ես, քեզ թվում է 5 ամիս դու կմտնես այդ գործի մեջ ու 6-րդ ամսում կամ 2-րդ տարում դու լուրջ փողեր կաշխատես, մոռացի,
այդ մոլորությունը մոռացի։ Լյուբոյ բիզնեսի մեջ լավ փող կա։ Աշխարհում այդպես գործ չկա, որի մեջ լավ փող չլինի, բայց այդ լավ փողը քո համար չի։ Այն մարդու համար, ով գիտություն ունի, գիտելիք ունի, գործնական հմտություններ, փորձառություն ունի, հասկանում եք, հարազատներս։ Բժշկության մեջ լավ փող կա, հայ զրտ կամաց։ Հայաստանի Հանրապետության մեջ առաջի կարգի մասնագետը իր ոլորտի վաստակում է այնքան, ինչքան 2 հատ սովորական խանութ ունեցող բիզնեսմենը։ Այսինքն ամենաուժեղ բժիշկները միջին բիզնեսմենից քիչ են վաստակում։ Բայց միջին բիզնեսմենի առաջ ոչ ոք գլխարկը չի հանում, բայց ուժեղ բժշկի առաջ բոլորը գլխարկը հանում են, ասեն դոկտոր ջան։ Հարգանքով են վերաբերում։ Սա ընդհանրապես բարոյական վերաբերմունք է։ Փող չի, բարոյական հարստություն է։ Հիմա դու ընտրի, ուզում ես քեշ, գնա խանութ բաց, 2 հատ խանութ ունեցի, բիզնես արա։ Կբավարարվես մի խանութի եկամուտով, կես խանութի եկամուտով, բայց այն մնացածը մարդիկ գլխարկ կհանեն քո առաջ։ Գնա բժիշկ դառի, էդ էլա տարբերակ։ Բժշկության մեջ ուզում ես մարդկանց կյանքեր փրկել, քիչ ես վաստակելու։ Ուզում ես սրաներա ծիծիկները սիրունացնես, մեծացնես կամ փոքրացնես, շատ փող կաշխատես։ Միշտ պլաստիկ վիրաբույժը ավելի շատ փող է առնում, քան թե ռեանիմատոլոգը, ով կյանքեր է փրկում։ Էդ է օրենքը, էդ է կարգը։ Բայց ռեանիմատոլոգին բոլորը նայում են ակնածանքով, որովհետև նա բոլոր կյանք է փրկում, նա ուրիշ բարոյականության տեսանկյունից, բարոյական արժեքների տեսանկյունից ինքը ուրիշ գործ անում։ Իսկ այն մյուսը ավելի շատ բիզնես է անում։ Հա, համ բժիշկը, համ էլ բիզնեսմենը։ Որտեղ կյանք չի փրկում, բայց գեղեցկություն է տալի մարդկանց։ Հիմա դու որոշի, ուսանող ջան, ո՞րն ես ուզում։ Ո՞րն ես քո կյանքի համար հարմար գտնում։ Գաստրոենտերոլոգ եմ ես դառը։ Ոչ մի նորմալ, adekvat մատ գաստրոենտերոլոգիան չէր ընտրի, կընտրել շատ ավելի հետաքրքիր մասնագիտություններ։ Բայց ես իմ մասնագիտության մեջ գիտեի ինչ պիտի անեմ ու ինչի է ինձ այս մասնագիտությունը հետաքրքիր։ Ու արեցի ու ստացվեց։ Ինձ դա դուր է գալի։ Ինձ դուր է գալի, որ ես կարողացա անել։ Հասկանում եք։ Սենց է։ Հարստությունը դա մենակ քեշ փողը չի, դա լիք ուրիշ բաներ են։ Դու նայի քեզ ո՞րն է հարմար։ Քեզ ո՞րն է պրիատնի։ Վերջին հաշվով 10,000 դրամանոց շոր է էսի։ Էսի ֆորման է։ 10,000 դրամանոց շոր է։ Ես իմ օրվա մեծ մասը 10,000 դրամանոց շորի մեջ եմ անցկացնում, ամբողջ տարին ես եմ հագնում։ Վերջին հաշվով։ Անկախ նրանից ես ինչքան կվաստակեմ, իմ հագածը սա է։ Հասկանում եք։ Ինձ դուր է գալի այս կյանքը։ Ես սրա $100 էլ կա։ Էդ էլ եմ առել, հետո հիասթափեցի, սրանք ավելի որակով են։ Այս 10,000 դրամանոցներն ավելի որակով են։ Ավելի երկար ես կարող հագնես, այն $100 շուտ է մաշվում տեսքից ընկնում։ Էսա, ընտրի դու ինչ ես ուզում։ Ուզում ես ժամ կապես, սենց գալստուկով բան, ուրեմն այս ֆորմայի ճանապարհը մոռացի, եսի քո ճամփեն չի։ Գնա մի մասնագիտություն ընտրի, որտեղ դες ադմինիստրատիվ դեմքով ես քո մի շաբաթ կարամ չթրաշվեմ, ոչ ոք չի ասի, արա էս ինչ է քո վիճակը։ Ասում են ընկեր ջան, բուժի եթանք, մենակ դու լավ բուժի մեզի, մենք քեզնից ուրիշ պահանջ չունենք։ Ես ինձ կոմֆորտ է։ Ուզում եք տենց ամեն օր սափրված, ակուրատ մի բան, ասենց մի հատ մեծ կողմնացույց բանը, կողմնացույցի դիզայնով ժամով բան ասենց հարց չկա։ Հարց չկա, ընտրի այդ կյանքը։ Էտա քեզ դուր գալի, բայց կյանքում 200,000 դրամանոց ավտո քշող մարդուն մի օս օրողը թխի է 200,000, լավ անում։ Հալալ լինի իրան։ Հալալ լինի իրան։ Եկեք նենց անենք, բոլորս կարողանանք հարստանալ եւ բոլորս կարողանանք մեր ուզած, մեր երազած կյանքով ապրել։ Եվ ես կուզենամ, որ մեր երազանքների մեջ լինեն ոչ թե ավտոմեքենաներն ու տները, այլ առաջին հերթին մարդկային հարաբերությունները, զավակներ, ծնողներ, կին։ Հերթականությունը կարաք դասավորեք ձեր ուզած ձևով։ Հասկանում եք։ Մեր կյանքի ընկերնով է, մեր կյանքի ընկերոջից մենք ինչ ենք ստանում միասին, եւ ոնց ենք մենք մեզ այս
օրը բերած հասցրած մեր ծնողների շնորհակալ լինում կամ վարձահատույց լինում, չգիտեմ։ Էսա ամենակարևոր ինձ համար դա է։ Մնացածը էական չի։ Էականը երկրորդ կարգի, երրորդ կարգի կարևորություն ունի։ Բայց եկեք սենց անենք, հարազատներս։ Ու ինձ ավելի հետաքրքիր է Ալենը ոնց է վերաբերվում իր կնոջը, իր երեխաներին, իր ծնողներին։ Այս սա է ինձ հետաքրքիր։ Ես դա չգիտեմ իհարկե։ Երբ որ ես սա իմանամ, նոր կասեմ Ալենը ով է, ինչացու է, ոնց է, բայց առաջի հերթին սա է պետք իմանալ Ալենի մասին։ Ոչ թե ինքը ինչ գնանոց ավտո է քշում, ինչ գնանոց ավտո ուզում է թող քշի։ Հարազատներս, շնորհավոր ձեր գալիք նոր տարին, ամենալավ բաները, համբերություն ձեզ, թող ոչ ոք, ովքեր կորուստներ ա ունեցել անմիջական ընտանիքում, իրան մենակ չզգա, մենք էլ այնպես անենք, որ ոչ ոք իրան մենակ չզգա, որտև ամենավատ բանը, որ կարա լինի ինձ համար, մարդը կարա շատ ուզի մենակություն, մենակ մնա, որ գլուխը խախանվի, բայց կյանքով մեկ, թող ոչ ոք իրան մենակ չզգա, մենք էլ լինենք այնպիսի հանրություն, որ եթե կան միայնակ ապրող մարդիկ, կամ մարդիկ, ովքեր ունեցել են կորուստներ, կարողանանք նենց անենք, որ այդ մարդիկ իրանց մենակ չզգան։ Այդ տենց հանրություն լինենք։ Այդ դա է կարևոր։ Այդ դա է կարևոր։ Հարազատներս։ Եղավ, շնորհավոր բոլորիդ նոր տարին, կներեք այսքան երկարացնելու համար։ Ցտեսություն, երևի թե կհանդիպենք եկող 2020 թվականին։ Ցտեսություն։